Պատճառներ է քննարկման եղել են բացառապես ֆուտբոլային եւ որոշման պատճառները նույնպես եղել են ֆուտբոլային եւ պետք է սա ֆիքսել։ Պետք է նաեւ ֆիքսել, որ պարոն Վանեցյանի կրկին ֆիքսել հրաժարական է եղել կրկին ժուտ ֆուտբոլային եւ գործկոմը ողջունել է պարոն Վանեցյանի պատասխանատվություն վերցնելու պատրաստակամությունը, բայց միևնույն ժամանակ գործկոմը նաեւ իր պատասխանատվությունն է դիտակցում ֆուտբոլի առողջացման գործում եւ մոտակա մի ամիս, այսինքն առաջիկա մի ամիսը մինչեւ նոր ժողովը, գործկոմի միակ գործն է լինելու հասարակական կազմակերպությունների ցուցակը մաղելը, իսկ ընթացիկ կառավարման ֆուտբոլի ֆեդերացիայի կզբաղվի Արմեն Մելիքյանը։ Բայց միջով պարոն Վանեցյանի հրաժարականը ԱԱՑ տնօրենի պաշտոնից Հայաստանի ֆուտբոլի վիճակը այդքան էլ լավ չէր, բայց այսքան մտահոգություն չկար, տարաձայնություններ չկային այդ պաշտոնանկությունից հետո սրվեց հարաբերությունը։ Ես խնդրում եմ եկեք չքաղաք, նայեք, ոչ, որևէ քաղաքական մեր հարաբերությունները եթե լարված լինեին, մենք բոլորս այսինքն իրար կողք կանգնած չէինք լինի եւ չէինք խոսի, թե քաղաքական դաշտում ով ինչ հայտարարություն կանի եւ ինչ գործունեություն կծավալի, դա յուրաքանչյուրի անձնական գործն է։ Մենք ստեղ, ինչպես նշեց պարոն Ռուբինյանը, մենք քննարկել ենք բացառապես ֆուտբոլային հարցեր եւ ես եմ իմ նախաձեռնությամբ առաջարկել, որ թողնեմ ֆեդերացիայի նախագահի պաշտոնը։ Ինչու՞։ Ֆեդերացիայի ինչ որ մեկը պետք է վերցներ այդ պատասխանատվությունը իր վրա, այն վիճակը, որը ստեղծվեց, այն աննախադեպ հաշվով պարտությունը, որ մենք կրեցինք Իտալիայի հավաքականից, դրա համար պետք է որևէ մեկը այդ պատասխանատվությունը վերցներ իր վրա։ Ես հանդես եկա հայտարարությամբ, որը իմ գործընկերների կողմից, գործադիր կոմիտեի անդամների կողմից արժանացավ հավանության, եւ միևնույն ժամանակ գործադիր կոմիտեի անդամները իրենք եւս հայտարարեցին, որ առաջիկա դեկտեմբերի 23-ին տեղի ունեցող, մենք քվեարկեցինք եւ արտահերտ ժողով հրավիրեցինք, եւ դեկտեմբերի 23-ին ընտրվելու է նոր գործկոմ եւ նոր ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ։ Ես նայեք, ես որևէ հարցում չեմ ասում, որ թերացել եմ, մենք արել ենք շատ մեծ աշխատանք, իրականում ֆուտբոլի ֆեդերացիան արել է շատ մեծ աշխատանք, մենք զարգացրել ենք ենթակառուցվածքները, մենք ներդրել ենք նոր ծրագիր մանկապատանական ֆուտբոլի զարգացման, մենք կառուցել ենք բազմաթիվ փոքր դաշտեր, միայն այս տարվա կտրվածքով 51 փոքր դաշտ է կառուցվել մարզերում, ծրագիրը հաստատված է եւ այդ ծրագիրը անկախ անձերից շարունակվելու է, եւ առաջիկա 4 տարում մենք կառուցելու ենք եւս 500 դաշտ Հայաստանի տարբեր մարզերում, այսինքն թերացման մասին խոսք չկա, կա բարոյական պատասխանատվության հարց, նաեւ ամենակարևորը այն առաքելությունը, որը մենք իրականացրել ենք, երբ մենք եկել ենք, ես եկել եմ ֆեդերացիա, ես հենց իմ ընտրության օրը հայտարարել եմ լրագրողների ներկայությամբ, որ ես երկար ժամանակով չեմ եկել ֆուտբոլի ֆեդերացիա, 1 տարին լրացել է, ես կարծում եմ, որ մենք մեր առաքելությունը, ես որպես նախագահ, գործադիր կոմիտեի անդամները որպես գործադիր կոմիտեի անդամներ կատարել են իրենց առաքելությունը, եւ այսօր մենք բոլորս ունեցել ենք կոնսենսուսային որոշում եւ հայտարարել ենք մեր հրաժարականների մասին։ Ես մի հստակեցում անեմ, պարոն Վանեցյանի որոշումը հրաժարական տալու եղել է պարոն Վանեցյանի որոշումը, իսկ գործկոմի որոշումը հրավիրել նիստ կամ ժողով դեկտեմբերի 23-ին եղել է գործկոմի